Շնորհակալություն ազգային ժողովի հենց արգո նախագահ, հարգելի փոխոսնակներ, հարգելի թիկին գլխավոր դատախազ, հարգելի գործընկերներ։ Նախև առաջ պետք է ասեմ, որ ես որպես ազգային ժողովի պատգամավոր 3-րդ տարին եմ արդեն գլխավոր դատախազի այս հաղորդումը լսում եւ ըստ էության ինձ համար պարզա, որ այս ձևաչափը 1-2 հարցի պատասխանով, հարց ու պատասխանով ու ելույթներով այդքան էլ արդյունավետ չի։ Ասեմ ինչու համար եմ այդպես կարծում, որովհետև հսկայական թվաբանություն կա հաղորդման մեջ եւ ինձ համար ամեն ինչ չէ, որ միանշանակ է թվաբանության մեջ։ Օրինակի համար ասեմ, որ երբ որ մենք խոսում ենք պետությանը պատճառված նասից, մենք այս տարի տվյալ ունենք 5 միլիարդ դրամի չափով, որը որ անշուշտ ճիշտ է, 400 անգամ ավելին է, քան այն նախորդ տարին, որը որ կազմում էր 11 միլիոն դրամ, բայց մյուս կողմից, որ ուսումնասիրում եմ թվերը, տեսնում եմ, որ այս 5 միլիարդի թիվը հիմնականում գոյացել է հայտնի ԱՕՔՍ-ի շենքի բռնագանձման շուրջ։ Այն 2-3 հատ էլ գործ կա, մեկը 30 միլիոնն է, մեկը 40 միլիոնն է։ Կամ երբ որ ասում ենք, որ այս տարի 4 անգամ ավելի շատ հայց է ներկայացվել բռնագանձման պահանջով, 342-ը, նախորդի 91-ի հանդեպ, էլի ճիշտ ենք ասում, 4 անգամ ավելի շատ է ներկայացվել, բայց էլի որ թվերը տեսնում եմ նաև, որ 343-ով մեր բռնագանձման պահանջը 8 միլիարդ է, իսկ 91-ով 27 միլիարդ է։ Սա ինչի համար եմ ասում, որ այն ու ամենայնիվ կփորձեմ գրագրության միջոցով թիկին գլխավոր դատախազ մի քիչ ավելի պարզ ինձ համար հասկանալ, ինչը իրենից ներկայացնում է ամբողջ թվաբանությունը։ Երկրորդ թեման, որը կուզեմ անդրադառնալ, դա մեղության կանխավարկածի պահպանումը եւ ենթադրյալ հանցան կատարած անձի կամ քրեական վարույթի վերաբերյալ հանրությանը տեղեկություններ տրամադրելու անհրաժեշտության հարցը։ Ինչ են անում մեր իրավապահները, իրենց գործառույթներ են իրագործում, բացահայտումներ են անում, մարդկանց մեղադրանքներ են առաջադրում, կալանավորում են այդ մեղադրանքների շրջանակում։ Իդեպ պետք է շեշտեմ, որ ըստ իս մեղադրանքները շատ հստակ են եւ որքան էլ որ տակը ուզում են գրենք անմեղության կանխավարկածի կարևորության մասին, այնուամենայնիվ կարծում եմ ինքը պատշաճ չի պահպանվում։ Օրինակ բերեմ իմ մատնանշած նիստի ժամանակ դեպքը կապված խոշտանգմանի հետ, ես մի փոքր սխալվել էի, դուք ճիշտ եք, բայց այնուամենայնիվ դեպքը մոտավորապես նկարագրեմ, որտեղ էությունը դրանից չի փոխվում։ Վարդենիսում մի հիմնարկի ղեկավար կար, որը խոշտանգումով, տրաֆիկինգով, 4 քրեական հոդվածով, 17 դրվագով մեղադրանքներ է մարդուն առաջադրվել, մարդը կալանավորվել է, պաշտոնի կասեցում է տրվել, հետագայում իհարկե գործընթացի ժամանակ այս ձեր վերահսկողության ներքո այս հոդվածները սկսել են պակասել եւ վերջո եկել է դատարան հասել է մի քրեական հոդվածով գործ, որը որևիցե կապ չունի բացարձակ ոչ խոշտանգման, ոչ տրաֆիկինգի հետ։ Կամ մի ուրիշ դեպք նկարագրեմ, դավաճաների հայտնի գործերի հետ կապված, գրեթե նույն իրավիճակն է մեր մոտ, այն տեսանկյունից, որ մենք մարդկանց դավաճանի մեղադրանք ենք անում, իսկ այդ տեսանկյունից ինձ համար շատ կարևոր է նաև այն փաստը, որ փաստացի այդ մարդիկ հանրային պարսավանքի ենթարկվելուց ոչ միայն իրանք են ենթարկվում, այլ նաև իրանց ընտանիքի անդամները եւ իրենց երեխաները, եւ ինչ է տեղի ունենում, մեկին դավաճանի հոդվածով կալանավորում ենք, հետո այդ մարդուն ազատում ենք, բայց քանի որ դավաճանների գործ, գրեթե բոլոր գործերի հետ միասին կա մի հատ այլ քրեական հոդվածով գործ, ի վերջո սանկցիաներ ենք կատարում այդ քրեական հոդվածներով։ Ես մի հատ տեղեկություն ունեմ, ձեզ մի հատ տեղեկություն տան թիկին գլխավոր դատախազ, ես չեմ կարողացել ստուգեմ, բայց կարծում եմ ձեզ կհետաքրքրի։ Դավաճանների գործով մի գործ կա, որի շուրջ 17 հոգի մեղադրվել է, կալանավորվել է, ներկայումս 17-ից մեկն է կալանքի տակ, եթե չեմ սխալվում, ինքնախոստովանականով, բայց ինչու այս դեպքի ուշադրությունը գրավել, որքանով որ ես տեղյակ եմ, բայց կարող է սխալվում եմ, շեշտում եմ, 17-ից 16-ը ունեցել են վարձու պաշտպան, իսկ այդ մեկ մարդը հանրային պաշտպան է ունեցել։ Հիմա ի վերջո այս բոլոր դեպքերը իրավական են, բայց այնուամենայնիվ այստեղ բարոյական կողմն է կա այս հարցի։ Եվ ինչու համար եմ սա ասում, որովհետև քանզի կատարված արարևույթ հանցագործության եւ անձի մեղավորության առնչությամբ ձևակերպումները չպետք է ձևավորեն կանխակալ ընկալում, արարքի կատարումը անձի կողմից որպես հաստատված փաստ ներկայացնելու տեսանկյունից
քանի դեռ չկա օրինական ուժի մեջ մտած դատավճիռ։ Երրորդը այստեղ բազմիցս խոսացված կալանքների վերաբերյալ թեմանա, որ 53% այս պայդրությամբ Հայաստանի քրեական հիմնարկներում կան կալանավորված մարդիկ, որ այլ երկրների հետ համեմատենք շատ հազվագյուտ երկրներ կգտնենք, որ այս տոկոսը կազմում է ինչ-որ մի տեղ։ Մեր այս քանի օրվա ընթացքում ինձ անընդհատ այս կալանքի թեմային, որ անդրադառնում եմ, ինձ անընդհատ ասեցիք, որ գիտեիք, որ գործի մասին եմ ուզում ասեմ։ Ես անկեղծ ասած չգիտեմ, թե դուք որտեղից գիտեք, որ ես օրինակ ուզում եի ասել Գևոր Կարուշանյանի գործի մասին, Սուրեն Զադոյանի գործի մասին, Սերժիկ Ոսկանյանի գործի մասին, բայց որպեսզի ձեզ չհաստատեմ, այնուամենայնիվ ես կանրադառնամ այդ ձեր ուզած գործին, որը վերաբերվում է մասնավորապես Դավիթ Էդգարի Տոնոյանին։ Եվ ինչու՞ մաստեղ խնդիրը, պտի ի սկզբանե գամ, Դավիթ Էդգարի Տոնոյանի նկատմամբ քրեական գործը, եթե ես չեմ սխալվում, հարուցվել է ապրիլի 2021 թվականին, և ստը շատ կարևոր է սիմվոլիզմը, 2021 թվականի սեպտեմբերի 25-ին ազգային անվտանգության ծառայությունը հայտարարությունը տարածել բացահայտումների վերաբերյալ, սեպտեմբերի 29-ին մարդիկ կալանավորվել են այս քրեական գործի շրջանակներում։ Նաև ասեցիք, որ սպասում եք ինձանից անցումային դրույթների վերաբերյալ ասեմ, չնայած չէի պատրաստվում, բայց դա էլ ասեմ անցումային դրույթների վերաբերյալ, ինչը կասեմ ես օրինակ։ Երբ որ նոր քրեական օրենսգիրք եկել է ազգային ժողով, առաջին ընթերցման ժամանակ անցումային դրույթների մեջ 8-րդ կետ կար, որը որ փաստացի ասում էր այն, որ խափանման միջոցների մասով, այսինքն բարելավված մասով, պետք է վերաբերվի այդ թվում նաև 5 քրեական օրենսգրքով հարուցված գործերի մասով, բայց առաջինից երկրորդ ընթերցում անցումային դրույթները խմբագրվել են և այդ կետը կորել է արանքից։ Այդ տեսանկյունից ուզում եմ տեղեկացնեմ, որ պատրաստվում եմ օրենսդրական նախաձեռնությամբ հանդես գալ, որովհետև այսպես թե այնպես կալանքի մասով մենք խոսում ենք համակարգային խնդրի մասին, որովհետև ներկայումս շուրջ 50 հոգի դեռ կալանավորված են 5 քրեական օրենսգրքի շրջանակներում։ Այս նույն քրեական գործի շրջանակում ուզում եմ ասեմ նաև հետևյալը. Ձեր ներկայիս տեղակալ այն ժամանակվա ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտի պետը, թե մասնավոր զրույցների ժամանակ, թե այդ թվում նաև մեզ տեղ հաշվետվություն ներկայացնելիս, մեզ ավաստիացել է, որ տնտեսական հանցագործությունների պարագայում պետության ամենաառաջի շահագրգռվածությունը տնտեսական վնասները վերականգնելն է։ Ըստ այդմ ինձ համար այս գործի շրջանակում շատ հետաքրքիր է այն փաստը, որ դեռ 2022 թվականի մարտին, եթե չեմ սխալվում, հայտարարություն է տարածվել, որ Սույն քրեական գործի շրջանակում մեղադրվող Դավիթ Գալստյանը վնասը փոխհատուցել է և վերականգնել է, ավելի ճիշտ, պետությանը, բայց այդ նույն տրամաբանությամբ, երբ որ նայում եմ հաղորդումները, չեմ տեսնում, ոնց է վերականգնել, որ այդ թիվը չի երևում հաղորդումների մեջ։ Չնայած ես շատ լավ գիտեմ, ինչ է տեղի ունեցել, բայց այնուամենայնիվ էլի հարց է ծագում, 7 օքի մեղադրյալ է եղել այս գործի շրջանակում, փաստացի 6-ի խափանման միջոցը ուրիշ է, մեկը կալանավորված է։ Այդ տեսանկյունից նաև տիկին գլխավոր դատակաս խնդրեմ դուք օրինակ դատավորի վերջի միջնորդությունը մերժված կարդակ, որտեղ որ այնց ունիկալ հիմնավորումներ կա, մասնավորապես առայն, որ քանի որ Դավիթ Տոնոյանը Ռուսաստանի Դաշնությունից փաստաբան է ներգրավել, հնարավորություն կա, որ կարող է Ռուսաստանի Դաշնություն փախնի, եթե խափանման միջոցը փոխվի։ Այդ նույն տրամաբանությամբ կարար հիմնավորել, որ քանի որ Ղազախստանում է ծնվել, կարա շատ հանգիստ Ղազախստան փախնի։ Ի վերջո հարց կծակի, ինչի մասին եմ ես ասում և ինչու եմ այդքան մանրամասն այս գործով ասում, ձեր ներածական խոսքում գրված է, որ ձեր հանձնարությունը պատժողական քաղաքականությունից բացի հստակ ու հերսնե կոռուպցիան չի հանդուրժվելու։ Ես ուշադրություն եմ հրավիրում այս բարակապակցության վրա, պատժողական քաղաքականություն, որը որ ըստիս փիլիսոփայական առումով այդքան էլ ճիշտ գրի չի, որովհետև իմ համոզմամբ դատախազության ֆունկցիան շատ հստակ է, պետության անունից բարձրագույն վերահսկողություն օրենսդրության, մարդու և քաղաքացու իրավունքների, ազատությունների, ինչպես նաև ազգային օրենսդրությամբ սահմանված այլ գործառույթների կատարման նկատմամբ։ Ես նաև ձեզ ուզում եմ Սևազգեստ Մայրերի մասով ևս մի բան ասեմ, մասնավորապես հետևյալը, որ իմ գործընկեր Թադեյ Սարգսյանի հարցին ի պատասխան դուք ասացիք, որ
այս գործում այն մարդիկ, որոնք որ ժամանակին ներգրաված են եղել, կամ չեն աշխատում, կամ այլ գործով են զբաղվում, ես ձեզ ուզում եմ տեղեկացնեմ, որ ներկայումս զինվորական ծառայության դեմ ուղղված հատկապես կարևոր գործերով քննության նկատմամբ հսկողության բաժնի պետք է Անդրանիկ Մարտիրոսյան, որը որ դեռ 2014 թվականին Տիգրան Օհանջանյանի եւ Արթուն Հազարյանի գործով եւս հսկող դատախազ է եղել, կարծում եմ դա ոչ պաշտաճ տեղեկատվության հարց է։ Հիմա ավարտում եմ։ Էս ամենը ինչի համար է ասում։ Իմ համար շատ հստակ է, որ այնուամենայնիվ համակարգային առումով ես որպես մարդ այն ինչ որ կուզեի տեսնեի եւ քաղաքացի դատախազությունից դեռ մինչես պահը չեմ տեսնում։ Իմ համար նաեւ շատ հստակ է, որ այնուամենայնիվ համակարգերում բազմաթիվ կան մարդիկ, չընդունեք բառացի ասածս, բայց որոնց գլուխները շատ երկար մնաց իրանց ուսերի վրա եւ այդ գլուխները ի վերջո պետք է թռնեն։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Գաբրելյան, Գեղամ Նազարյան համեցեք։